Քիրք սաղմոսած, գլուխ 43, դարակիրի մը աղոտկը։ Իմ թադս տես ով աստված, ու իրավունքս բաշտվանե անաստված ազգեն։ Նենքավոր ու անորեն մարդեն զիս ազադե, կան զի թունես իմ ամրությանս աստվածը։ Ինչու զիս կմերժես, ինչու դրդում բդդիմ թշնամին հարստահարութենեն։ Քո լույսըդ ու ճշմարտությունըդ ղրգե, որպեսի անոնք առաջնորդեն ինձի ու զիս հանեն քո սուրբ լերդ ու բնագարաններդ։ Աստուծո սեղանին քով պիտի երթամ իմ ուրախությանս ու ցնծությանս աստուծուին առջև։ Քեզ քնարով պիտի քովեմ, ով աստված, իմ աստվածս։ Ինչու գցած նաս ով իմ հոգիս, և ինչու իմ ներսիտիս անհանգիստ ես։ Աստուծո հուսա, վասնզի անգամ մնալ զանիգա պիտի քովեմ, ան է իմ երեսիս փրկությունը ու իմ աստվածս։